Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ի պատասխան լուսավոր Հայաստան կուսակցության գործընկերների արտահայտած մտքերի նշեմ, որ իրականում մենք քննարկում ունեցել ենք թե падգամավորների հետ, մասնավորապես օրենքի հեղինակ падգամավորների, նաև կենտրոնական անդրական հանձնաժողովը իր դիտարկումներն է տվել, ըստ էության նախկինում գործող դոնթի բանաձևով խնդիրը կարգավորվում է, բայց Տիկին Մանեթ Հանդիլյանի դիտարկման հետ ես համաձայն եմ, որ կա որոշակի հնարավորություն, ճիշտ է, չնչին տոկոսի մասին է խոսքը ու կարող է տարիներ շարունակ այդ նախադեպը չգրանցվել, բայց ես պատրաստակամություն հայտնում եմ հետագայում, երբ մենք կունենանք ընտրական օրենսգրքի մեծ փաթեթը, իսկ նասարերի ետևում չէ, մենք այդ խնդրի կարգավորումը կտանք Տիկին Հանդիլյան։ Իսկ ինչ վերաբերում է օրենքին ու դրա կարևորությանը, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այս օրենսդրական նախաձեռնությամբ մենք կարևոր շրջափուլ ենք մտնում Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման մարմիններում նոր ընտրակարգի, նոր քաղաքական մշակույթի ձևավորման համար, որովհետև այլևս Հայաստանում չի լինելու խմբային, ընտանեկան, ազգակցական հենքի վրա ընտրված համայնքապետի ինստիտուտ, մենք ունենալու ենք քաղաքական պատասխանատվությամբ, քաղաքական թիմ ներկայացնող ընտրված ավականի, որն իր միջից ընտրելու է համայնքի ղեկավար։ Այլևս փակված է այն էջը, որ Հայաստանի Հանրապետությունում պիտի լինեն անարդյունավետ, բայց հավերժ համայնքապետեր։ Դա այլևս չի լինելու, որովհետև համայնքապետ մարդիկ դառնալու են ըստ իրենց արդյունավետության, իրենց քաղաքական թիմի վստահության, հանրային վստահության պայմաններում։ Եվ դա ենթադրում է նաև, որ յուրաքանչյուր անարդյունավետ համայնքի ղեկավար պատասխանատու քաղաքական ուժի կողմից, որը իհարկե կունենա մեծամասնություն կամ կոալիցիոն գործընկերների, չգիտեմ, մշտապես ենթակա է փոփոխության։ Իհարկե կա որոշակի ժամկետ, խոսքը 1 տարվա մասին է, բայց այնուամենայնիվ սա համարում եմ երրորդ հանրապետության պատմության մեջ և մեր ընթացիկ քաղաքական պատմության մեջ կարևոր քայլ, կարևոր մեկնարկ, բոլորիս հաջողություն եմ մաղթում առաջիկա ընտրություններին, բոլոր քաղաքական ուժերին, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցելու կոչ եմ անում, և որ ամենակարևորն է Հայաստանի Հանրապետությունում այլևս լինելու են տեղական ինքնակառավարման մարմինների արդար, ազատ մրցակցային ընտրություններ։ Շնորհակալ եմ։